Սիրելի հայրենակիցներ, Շուշիում ընթացող հերթական գլոբալ մեդիա ֆորումի ժամանակ Ադրբեջանի բռնապետ Իլհամ Ալիևը բացահայտել է մի քանի հետաքրքիր փաստեր, նաև մերկացնելով Նիկոլի ողջ ստախոս էությունը։ Օրինակ, Ադրբեջանի բռնապետը հայտարարել է, որ Մինսկի խումբը եւ իր երեք համանախագահները, որոնք, ինչպես ինքն է ասում, աշխարհի անվտանգության խորհրդի ներկայացուցիչներն էին, հատուկ եմ նշում, սա իր ուրեմն հայտարարությունն է, դեմ էին, որպեսզի Ադրբեջանը վերահսկողություն հաստատի Արցախի նկատմամբ։ Եւ ինչպես Ալիևն է նշում, նրանք ցանկանում էին խլել, отнять բառն է օգտագործում հենց ռուսերեն Ադրբեջանի բռնապետը, Արցախը իրենցից, ընդամենը իրենց առաջարկելով Արցախի անկախության ճանաչման դիմաց հետ վերադարձնել 5 շրջանները՝ Ֆիզուլի, Ջեբրայիլ, Կուբատլի, Զանգելան եւ Ակնա, իսկ ողջ Արցախը, ինչպես նաև Լաչինի եւ Քարվաճառի շրջանները պետք է մնային հայերի վերահսկողության տակ։ Ինչի եմ սա ես այսպես մանրակրկիտ ասում։ Ասում եմ, որպեսզի մեր հայրենակիցները հասկանան, թե ինչ ճղճիմ եւ էժանագին ստախոս է Նիկոլ Անհողը, ով հանրությանը խաբում էր, թե այսպես կոչված միջազգային հանրությունը երբեք Արցախը չի ճանաչել որպես անկախ կամ Հայաստանի մաս, եւ նա միշտ այն ճանաչել է, ուշադիր, որպես Ադրբեջանի տարածք։ Հիմա հարց. եթե Արցախը այսպես կոչված միջազգային հանրությունը եւ, ինչպես նշում է Իլհամ Բաբան, աշխարհի անվտանգության խորհրդի երեք անդամները՝ ԱՄՆ-ն, Ռուսաստան եւ Ֆրանսիան, չէին ճանաչում որպես Ադրբեջանի մաս, ավելին, ցանկանում էին, որպեսզի ինքը անջատվի Ադրբեջանից, այդ որտեղից այդ ստերը եւ հիմարությունները Նիկոլ Անհողը վերցրել։ Բացի դրանից նաև Ադրբեջանի բռնապետը հայտարարեց, որ 44-օրյա պատերազմի ժամանակ այս նույն եռյակը ամեն ինչ արել է, որպեսզի կանգնեցնի արցախյան պատերազմը։ Անուններ չտալով նաև նշեց, որ օրինակ Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկի ղեկավարը իրեն առաջարկել է Ֆիզուլին գրավելուց հետո կանգ առնել։ Մենք երևի թե բոլորս էլ հասկացանք, որ սա վերաբերում է Ռուսաստանի Դաշնությանը։ Սակայն, ինչպես ինքը նշեց, ինքը կանգ չի առել։ Իսկ կանգ չի առել մեկ պատճառով, որովհետև մենք շատ լավ հիշում ենք, որ 44-օրյա պատերազմի ողջ ընթացքում միակ պետության ղեկավարը, որը դեմ է եղել զինադադարներին, եղել է Հայաստանի Հանրապետությունը եւ նրա տականք վարչապետ Նիկոլ Անհողը, ով ամեն ինչ արեց, որպեսզի պատերազմը չկանգնի եւ պատերազմը ինքը տանի մինչեւ Ադրբեջանի հաղթական, ուրեմն, ավարտին։ Հենց սա է իրականությունը։ Այնպես որ, հարգելի հայրենակիցներ, բոլոր այն զառանցանքները Նիկոլի, թե իբր թե միջազգային հանրությունը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս, բացահայտ սուտ են, եւ այդ սուտը բացահայտում է հերթական անգամ Ադրբեջանի բռնապետ Իլհամ Ալիևը։